Ժողովուրդ, էս գծագիր անելը իրականում շատ բան գործ ա, էլի, նենց չափագրել ամեն դետալը, չգիտեմ, էս պրոբլեմը, անկյունը, մանկյունը ստանալը, դա իրականում շատ ժամանակատար գործ ա, ու ես այդքան պարապ չեմ բանը։ Ոնց որ ասած, նստեմ, անվճար գծեմ, գծեմ, ինքս ճիշտ ա, սիմվոլիկ գումար ա գծագիր անելը, դիզայնը չէ, դիզայնը սիմվոլիկ գումար չի, դիզայնը ցանկալի ա դաժե չհրապարակենք, մարդ չտենա ինչ ենք դիզայն արել։ В общем, դիզայնի գինը ուրիշ ա, բայց բանի էս գծագիր անելու գները հետևյալն ա, ինքը մոխրագույն գծագիրը սովորական մի անգամ չափելով, փոփոխությունն էլ մի անգամ, ավել չեմ անի։ В общем, մոխրագույն գծագիրը 20,000 ա, բանը գունավորը 30,000 ա։ Բայց այդ չափագրում ու բան ստանալ էլի, մի անգամ, ավել չեմ կարա փոխեմ։ Այսինքն ու թեթև փոփոխություն, նես փոփոխություն չի, որ գծեցինք, մեկ էլ լրիվ պտի փոխվի, այսինքն թազա գծագիրը էդի որ չգամ նորից չափեր վերցել, արդեն չափերն ունեմ, պլյուս մի 20,000 էլ էդի դա կարժենա։ Իսկ դիզայն ստանալը, դիզայնը արդեն ես ճիշտ ա, դիզայներների չափ գումար չեմ ուզի, քառակուսին, չգիտեմ, 10,000, 9,000, տես գներ չեմ ասի, քառակուսին ըլնի 7,000, ավել չեմ ասի։ Բանը, դիզայն էլ եմ անում, իմ դիզայնը նես չի վատալնում, նորմալ դիզայն եմ անում։